Երևանի կառուցապատման ներդրումային ծրագրերի իրականացման գրասենյակ ՀՈԱԿ-ին հանձնարարական 8. Ներկայացնել տեղեկատվություն մետրոյի Աջափնյակ կայարանի կառուցման նախագծային աշխատանքների ընթացքի մասին։ Հարգելի պարոն քաղաքապետ, ներկայացնեմ, որ նախագծային աշխատանքներն արդեն ավարտված են, պետական համալիր փորձաքննության դրական եզրակացությունը ստացված է։ Այդ բոլոր գործընթացներն ավարտին հասցնելու հիմքով ֆինանսավորման վերջին տրանշի ֆինանսավորման փաստաթղթերը ներկայացված են արդեն աշխատակազմի ֆինանսական վարչություն վճարման ընթացքավորման համար։ Բացի դրանից նաև կառուցման հարակից ազդեցության ենթարկվող տարածքում մենք օտարման գոտի ունենք, նախնական ուսումնասիրված, եւ օտարման գործընթացները պատշաճ իրականացնելու համար արդեն իսկ ձեզ հաստատման է տրված գերակա շահ ճանաչելու մասին որոշման նախագիծը, որը ուղարկում ենք կառավարություն, շրջանառության եւ կառավարության որոշում ստանալու համար, որպեսզի գործընթացը հնարավորինս արագ մեկնարկենք։ Միաժամանակ նաև այժմ աշխատանքներ ենք տանում ներքին, մեր տնային առաջադրանքն ենք կատարում, որպեսզի գտնենք այն մեթոդաբանությունը, որով որ կկարողանանք շինարարական աշխատանքները արդեն այս տարի մեկնարկել, ձեզ լրացուցիչ կներկայացնենք առաջարկ այդ մասին։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Մենք ֆինանսական հարցերը լուծեցինք, Տիկին Ավետիսյան։ Վճարումը կատարեցինք նախագծով։ Վճարումը վաղը կկատարվի, պարոն քաղաքապետ։ Շատ բարի, շնորհակալ եմ, շատ կարևոր աշխատանք ենք ամփոփում, Աջափնյակ կայարանի նախագծային աշխատանքները ամբողջապես ընդունված են, փորձաքննությունները բոլոր անցած են եւ պարզ է եւ համալիր է, ճիշտ եմ, Տիկին Բաբայան։ Այո, պարոն քաղաքապետ։ Շատ լավ, հաջորդիվ արդեն պետք է քննարկենք ֆինանսավորման հարցերը, բայց հնարավորինս էլի փորձում ենք մեր հիմնական նպատակը ամենասեղմ ժամանակամիջոցում իրականացնել ծրագիրը, այսինքն շինարարությունը սկսել ինչքան հնարավոր է շուտ եւ հետեւապես մեր հիմնական նպատակը պետք է լինի սեղմ ժամկետները, որովհետեւ նախագիծը ունենք, կարանք գնանք այս ճանապարհով, մյուս ճանապարհով, այն մյուս ճանապարհով, այս մի գործընկերոջ հետ, այն մյուս գործընկերոջ հետ, որ գործընկերոջ հետ ֆինանսական առումով ամենակարճը կտևի պրոցեսները, այդ ճանապարհով պետք է գնանք։